Հեն օրը Արգամի օֆիսում ախր հեչ սիրուն բան չստացվեց։ Բայց եթե ուզում ես ճիշտը իմանաս, ես այդ Անդրանիկի մորը հեչ չեմ սիրում։ Տո ընդհանրապես դրանց չեմ սիրում։ Անդրանիկն էլ էր իրանց պես սենց չոր կող։ Այս հասկանում եմ Արգամի հարազատ ընկերոջ մերին, հա, բայց դե Սպասի, քո ասելով դուրս ա գալիս, եթե իրանց փոխարեն ուրիշ մարդիկ լինեին, հին թաղի հարցում դու ուրիշ վերաբերմունք կունենայիր, հա։ Դե որ ասեմ, հասուտ կլինի։ Տղա ջան, այս ամեն ինչը իմ համար բիզնես է, հասկանում ես։ Կամ ես եմ շահում, կամ իրանք։ Չէ, ես այդքան էլ համաձայն չեմ։ Մեր առաջարկած տարբերակով երկու կողմն էլ շահում է։ Տո չէ, հա։ Այսինքն իրանք ստանում են 75%, ես 25 ու այդ նույն բանն է, հա։ Դե նախ 25%-ը քիչ չի։ Ու հետո էլ ով է ասում, որ դու միշտ պիտի ամենաշատ տոկոսներն ունենաս։ Դավ ջան, որովհետև ես միշտ առաջինն եմ եղել։ Հասկացա։ Հալա վերջը ինչի էր գնում Արգամի մոտ։ Դե ուզում եմ գնամ նրա հետը խոսեմ, ասես հարցին պետք է լուծում տալ, վերջը չենք կարող չէ տենց անverջ թշնամի լինել։ Բա, դու ես։